Հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, քանի որ Տիկին Նազարյանը ինձ անդրադարձավ իմ խոսքին, ուզում եմ պատասխանել նաև ձեզ, Տիկին Նազարյան, մեջբերում եմ անում, խաղում եք ճշմարտությունը բացահայտելու հնարավորությունը, որովհետև ուզում եք շարունակել մեղադրել մեկ անձի, բայց ինձ եք պատասխանել, սա այն դեպքում, որ Լուսավոր Հայաստանը առաջին իսկ օրից սկսած ընդգծի մեջ ա եղել, որ եկեք ստեղծենք պարիտետային փաստաբան խումբ եւ այդ խմբով քննենք եւ մեղավորներին բացահայտենք եւ ոչ թե որ մեկին մեղավոր նշանակենք ինչպես դուք եք ասում կամ անպայման պատժելու իմաստով բնականաբար պատասխանատվությունը պետք է լինի այլ այն իմաստով որ այդ թույլ տրված խալներից դասեր քաղենք եւ մեր պարիտետային հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ առաջարկը ձեր մոտ քննարկման ժամանակ ինձ ձեր պատգամավորներից են այդ խմբակցությունից դուրս եկած։ Ասել են, այդ Էդմոն Մարուկյանի առաջարկը չպետք է ընդունել։ Դրա ձեռը հանձնաժողով ընկավ, սաղս կդատվենք, մինչև վերջ կբացահայտի։ Այդ համ այդքան բանը գիտեք, համ գալիս տեղ ասում եք ճշմարտությունը թաղել։ Ո՞վ է ճշմարտությունը թաղում։ Բայց հիմա չեմ էլ ուզում, ես չեմ ուզում մտնեմ պատերազմը քննարկեմ, որովհետև կառավարության հաշվետվությունն է ներկայացվել։ Վարչապետը օրենքով ստացել է 1 ժամ ելույթ ունենալու իրավունք։ Եկե իրա 1 ժամ ելույթ ունեցել է ու խորհրդանին արհամարել գնացել է, ոչ գալիս է, ոչ էլ նա, ոչ երեկել լսում է, թե ով ինչա խոսում։ Այսինքն պատգամավորների ելույթները արհամարվել են։ Տիկին Նազարյան, որպես ԱԺ ղեկավարություն, դուք ձեր ջանքերը գործադրեիք, վարչապետին ասեիք, ալի նստի տեղը, որովհետև քու տեղում պետք է լինես, երբ որ կառավարության ծրագիրը քննարկում որպես հաշվետվություն։ Եվ փոխվարչապետ եւ տարին կառավարման նախարարը, որ հիմա վերջին եվրոպեին եկել են, որ ամփոփի ջերույթ ունենան, դա բավարար չի։ Բայց շարունակեմ։ Ուզեմ ասել հետեւյալը։ Ամբողջ ելույթները թե կառավարության ներկայացների, թե պատգամավորների, իշխանական հետեւյալի մասին են։ 30 տարի երկիրը թալանել են, 30 տարի սահվատ ա եղել, դրա համար մենք ցենց եղավ, դրա համար մենք մեղավոր չենք։ Ժողովուրդը 30 տարվա մեջ 3 տարի դուք եք իշխանություն։ Ճիշտ է։ 3 տարի դուք եք։ 3 տարի շանակում է 30 տարվա 10%-ը դուք եք։ Գայիք էստեղ, քանի որ նախընտրական ելույթ եք ունենում, վարպետը, ասեիք 10%-ով մարդկանց կյանքը լավացել է այս ոլորտում։ Ոչ թե երկրի բնակչությունը 10%-ով կրճատել եք, տնտեսությունը կործանել եք, բանակը կործանել եք, դիվանագիտությունը կործանել եք։ Եվ եկել եք ասում եք նրանք են մեղավոր։ Որ նրանք մեղավոր չեղն էին, դուք ի՞նչ գործ ունեք այստեղ։ Ձեզ ով պետք է ընտրեր, դուք գայիք դառնայիք պատգամավոր նախարար։ Նրանք մեղավոր էին, դրա համար եք այստեղ։ Նրանք մեղավոր էին, դրա համար եղել է հեղափոխություն։ Հիմա ինչքան պետք է խոսակ ասեք նրանք մեղավոր էին։ Այս սաղ գիտեն որ նրանք մեղավոր էին։ Բա դուք, բա ձեր 10%-ը, մեր կյանքից 10%, դուք եք կառավարում։ Ասում են դելը թեփի օպերացիան ո՞նց է եղել, ասում ես նաման չեմ տվել վարչապետը։ Ես մի քանի գեներալներ եմ կանչել, մոդերացիա եմ արել, ասում արսել եմ, դու ինչ կարծիք ես, բայց հետո պարզա չէ, որ ինչ-որ մեկ է, այսինքն գավոր ժամանատարը։ Վարչապետը ասում է, լավ, արեք օպերացիան։ Բա կարծիքները հարցնելուց հետո ով արավ օպերացիան, ասում է, ես ինչ կես, մոդերատոր եմ։ Այդ տենց մոդերատոր եք եղել, եւ միջազգային հարաբերությունները մեկ մոդերատոր, մեկ ալևին ասում եք, դու ինչ կարծիք ես, Պուտինին դու ինչ կարծիք ես, Մակրոնին դու ինչ կարծիք ես, Տրամպին դու ինչ կարծիք ես, վերջում տեսակ ինչ եղա։ Մոդերատոր եք դուք, երկրի ղեկավար չեք։ Եվ ամենա լավ ձևակերպումը տվել է առաջին նախագահը, ազգակործան պատուհաս, այդ դասական ձևակերպումը։ Հիմա գնամ առաջ խոսեմ նաև ներքահաղական վիճակի մասին։ Որպեսզի ես ազգակործան պատուհաս իրավիճակից մենք դուրս գանք, միակ հնարավորությունները ելի ժողովուրդ։ Դա եղել է արտահերթ ընտրությունների ճամփարով գնալ եւ ներքահաղական ճգնաժամը լուծելը։ Բայց այստեղ մի կարեւոր հանգամանք կա, որ եթե ուզում ենք, որ այս իշխանությունը փոխվի, պետքա կարեւոր քայլ անենք։ Այս իշխանության էլեկտորատը բաղկացած երկու սեգմենտից։ Մի սեգմենտը նաեւ որ այս իշխանության ջատագովն ապանում է, դա մոտավորապես 10-15%։ Մնացած մասը դա 15%-ա թե 20, գծքի մինչեւ 30%-ը թե ինչքան։ Դա նախկին իշխանության անձի ձայներն է, որ գալիս է Նիկոլ Փաշինյանին մի բանի համար, որ նրանք չգան։ Հիմա նրանք եթե ուզում են, որ այս մարդիկ չլինեն, ես պաշտոնական առաջարկ եմ անում,
Robert Քոչյանից սկսած մինչև մյուս բոլոր նախկին իշխանության ներկայացներին։ Մի կողմ քաշվեք եւ մենք այս մարդկանց դարձնենք մի հատ փոքր քիպլիկ ընդդիմադիր խմբակցություն իրանց ղեկավար Նիկոլ Փաշինյանով։ Մի կողմ քաշվեք, մի կողմ չքաշվեցիք ձեր դեմ քարոզ արշավով գնալու են վերարտադրման ճանապարհով։ Էսա տարբերակը։ Եվ պետք է լինել ազնիվ։ Այս մարդկանց ուժ տվողը ձեր դեմ երկներն են։ Եկել ասում է քարահարկ տուներ կառուցե գեներալը։ Այ աղբեր ջան, իր տարիա դուք եք բռնեիք, դատեիք քարահարկ տունը վերցնեիք։ Ասել հայտի դասակալերին, չակուժներ ձեր ձերին մեխնել։ Ինչ եք եկել այստեղ, սաղորը բողոքում եք, այս սերենի, բա դուք եք իշխանությունը։ Բա չէ՞ եկած օրվանից ասում են, ժողովուրդ մենք իշխանություն չունենք։ Դուք եք իշխանությունը, մենք չենք։ Հետո որ գալիս է հրամանատարության ժամանակը, մենք մոդերատոր ենք ժողովուրդ։ Երկրի ներսում գորգորացող, երկրի դրսում, երկրից դուրս արտաքին քաղաքականության դաշտն բան, քուչու պեկած։ Էս եք դուք։ Այստեղ գորակ ճվակ բան անեք, բանես ամբիոնը շարժեք, բան։ Մի հատ դուրս եկեք, մի հատ դրսում խոսեք։ Ուրակ բացելուց առաջ չէիք իմանում, աշխատեիք բակը չբացվեր։ Թե բա ուրակ են բացե։ Ճանապարհը սա է, եւ ժողովուրդը պետք է իմանա, որ իրենք խաբվել են։ Այս հեղափոխությունը եղել է նրա համար, որ մարդիկ ավելի լավ ապրեն։ Եղել է նրա համար, որ մարդիկ ավելի հավասար լինեն, բայց հավասարությունը խապկանք է։ Մեծ խապկանք, որտեղ այդ հավասարությունը չի ապահովել։ Իրանք լավ են ապրում, դուք ոնց ապրում եք, այդպես էլ ապրում եք։ 10% ձեր կյանքից այս մարդիկ են ղեկավարում։ Թող ցույց տան 10% որտեղ է կյանքը լավացել։ 10% ցույց տվեք, որտեղ եք լավ բան արել։ Ինչ եք արել 10%-ով, որտեղ եք լավ բան արել։ Դուք գնացեք բանը կառավարական ամառոնոցներում ապրում եք, դուք դավաճանել եք հեղափոխությանը։ Դուք սկսել եք լավ ապրել ու հետվանից սախ կործանվել է։ Այդ օրվանից ամեն ինչ վարի է գնալ։ Նայեք Սուրեն Պապիկյանին ինչ մեքենա սպասարկում։ Եկել է ասում է բանը, ամեն Եղազյան Էդմոն Մարուկյանի ինգերն է։ Ճիշտ ես ասում, բայց մարդը ասում է ձեր փեսուն, անեծակի խնամուն, հոգի տղուն, մոքրի մարդուն գործեք դրեք, ես ասում եմ, դու իր անկես, իմ ֆրակցիայի սախ պատգամավորներն իմ ընկերներն են։ Եվ ինչ։ Այդ ձեր ֆրակցիան բանն են։ Քննադատում եք փեսը անեծակ բան նախկին իշխանություններին։ Ինչքան փեսա, ինչքան անեծակ, ինչքան մոքրի տղա ունի, բերել եք պատգամավորի մանդատ տվել։ Սաղին գործեք տվել։ Ժողովուրդ նախկին իշխանության օրոք, ասենք, եղելա, ասենք, կարող է մի 5 հատ հայացած համակարգ, մի 5 հատ, շատ չէ։ Այդ 5 հայացած համակարգը իշխանությունը քանդելա։ Բայց եղելա 100 արատավոր բան, ո՞նց եղելա արատավոր բաները մնացելա։ Եկան ասին, օլիգարխ չկա, խոշոր սեփականատերեր են, ի՞նչ օլիգարխ։ Ֆեյքերի ֆաբրիկան ստեղծած իրանք վերցրեցին, իրանք են օգտագործում։ Ինչ եղելա արատավոր բան, դուք վերցրել եք, հիմա օգտագործում եք իշած ձեր իշխանության։ Իշխանությունից էլ նենց է կարչած, ես ուղղակի աշած եմ, ես զարմացած եմ։ Ես այլ կարծիքի եմ եղել, ցավ եմ ապրում դրա համար, ներողություն եմ խնդրում ժողովրդից, որ ձեր մասին մի քիչ այլ կարծիք եմ ունեցել։ Մանյակալ բան կա իշխանության հետ, ոչ մանյակն է իշխանության։ Իշխանությունն է էլի։ Մի օր կա, մի օր չկա։ Էդի ձևի եք խառնվել իրար, էդի ձևի եք բան անում։ Հետ գամ իմ առաջարկ բոլոր այն ուժերը, որոնք պատրաստվում են սպասվող արտահերթ խորհրդանական ընտրություններին, եթե չեն ուզում վերարտադրել այս իշխանությունը, այս իշխանությունը պետք է զրկվի իր թիմի 1 սնուցումից։ Դա նախկին իշխանությունների հետ ունեցած կռիվն է։ Այդ կռիվը մի կողմ դրեցինք 10-15%-անոց ուժը։ Մի հատ նորմալ ֆրակցիա ունենակ եւ վերջ։ Եթե չէ, գնալու ասեվ ու սպիտակի պայքար, այդ դղյակները ժողովուրդ, բայց 3 տարի է դղյակները քիչ եք բերել վերցրել։ Մի հատ հյուրանոց եք հետ բերել, այդ 140 հոգի մարդեր աշխատում, սարքեցիք գործազուրկ, ոչ դուք աշխատացնեք, ոչ բան։ Այդ կյանքներում այդ ինչ եք աշխատացրել, որ այդ հյուրանոցը աշխատացնեիք։ Դուք ինչ կարակ ընդհանրապես աշխատացնեք։ Ատոմակայան են կառուցելու։ Դուք ատոմակայան ոնց կարող կառուցեք։ Ձեզ պետք է հերու պայել ատոմակայանից, հանկարծ մի բան այնտեղ չխառնեք փչանա։ Հերու, ատոմակայանից հերու, մնացեք, խնդրում եմ։ Այսա պատասխան ունել էստեղ ատոմակայանի։ Եվ ուզում եմ ասել հետևյալը, որ թույլ չենք տալու, ընտրություններից հետո կխոսանք, այո, պարոն Պապիկյան, այդտեղ որ ասում եք, ես լսում եմ, թույլ չենք տալու, որ որևէ ձևով ազգակործան այս պատուհաս վիճակը շարունակվի։ Հիմա ձեր սնուցման ապյուրը կպահպանեք, այդ նախկինները, բան,
Չեք պահպանի, նախկինները կարողանան, որ իրանք են պահում ձեզ մի կողմ քաշվեն, թե ինչ, բայց ամեն դեպքում մենք մերանելի կկանենք ու դուք այլևս իշխանություն չեք լինելու։ Շնորհակալություն Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը եւ ձեր իշխանությունից ինչքան հեռու պայ ես երկիր, այնքան բոլորիս ի բարօրություն։ Շնորհակալ եմ։